Ես ուզում եմ ըստ էության անդրադառնալ պարոն Գեղամ Մանուկյանի ասածին, որ շատ բացասական է ընդունել Մակրոնի այն հայտարարությանը, որ Մակրոնը, Ֆրանսիան կանգնած է Հայաստանի Հանրապետության կողքին, աջակցելու է եւ գուցե եւ ասել է, որ պաշտպանության տակ են վերցնում, թեեւ դա ես չեմ լսել։ Ես կհասկանայի, պարոն Մանուկյան, ձեզ, եթե դուք այսպիսի զգայունությամբ նաեւ արձագանքեիք բոլոր այն կոչերին կամ այն խոսույթին, որոնք Հայաստանի վերաբերյալ ընդհանրապես հնչում են։ Օրինակ, Բելառուսի նախագահը, որ ասում էր, ում են պետք հայերը եւ Հայաստանը, կամ Հայաստանի նկատմամբ պետք է հատուկ ռազմական օպերացիա կազմակերպել, Հայաստանին չպետք է թողնել, որ էս անի, էն անի։ Մի անգամ չտեսանք սենց արձագանքեք։ Մակրոնը ասել է՝ Հայաստանի կողքին եմ, աջակցում եմ, ինչպես 1988 թվականին է Ֆրանսիայի ժողովուրդը աջակցել, հիմա էլ նույն կերպ աջակցելու։ Ինչ վատ բան կա, պարոն Մանուկյան, որ դուք տենց վատ եք տանում եւ ասում եք Հայաստանի, չգիտեմ, ներքին գործերի միջամտության փորձ է եւ այլ եւ այլ։ Ես եւս կհետևեմ ձեր հետագա քաղաքական գործունեությանը, որպեսզի տեսնենք նման արտահայտություններին դուք արձագանքում եք, թե չէ, թե աշխարհաքաղաքական տեղը կապ ունի, որտեղից է արձագանքը լինում։ Շնորհակալություն։